Նոր մի հատ հայրենի ասել ախպեր զանգել է ինձ Facebook-ով ու երևում է էլի որ դրանց թափով թունդ Նիկոլական է, բայց հասկանում է էլի որ տրամաբանական փաստարկ չունի ես տանս գողանալու վեր ու չվերադարձնելու ինձ անմիջապես վերաբերյալ փաստարկ չկա էլի, նայել է վիդեոն ու հասկանում է որ տուպիկի մեջ են, պետք է տան, ձև չունեն տալու, չտալու ու ասում է Աղբեր դե այնքան մարդ ու թալանել են հիմա ո՞ր մեկին։ Տան, ասում եմ սկզբից։ Այն ամենասկզբից ու թալանել են հերթով պիտի տան, բայց ինչ ուզում եք օրինականացնեք ժամանակով անցնելով հնությամբ ուզում եք քաղաքացիների թալանը օրինականացնել։ Որո՞ դուք աննորմալ չեք արա, եկել եք իշխանության ազնիվ, որպեսզի այդ թալանածը վերադարձնեք, չէ՞, այդ լոզունգներով եք հետ եկել։ Եվ բացի դրանից ի՞նչ գործ, նա։ Ասենք ինձ ասպա դու գիտես ինձ ինչքան բան են թալանել, բիզնես բան, հիմա որ սաղ ընկնեն այդ սաղ հետ ուզեն եւ այլ։ Այդտեղը մի ուզի, քեզնից բիզնես են թալանել ու ես հիմա խոսում եմ հասարակա, որովհետեւ դա մի հատ տվար զանգված հայվանատի է վերաբերում, որը թալանվելով ու ասում է դե հեմի եւ այլն, ինչնես չեմ հավատում, որ ինչ որ բանով չեն առել էս մարդկանց, որ ասես խոսան։ Բայց ամեն դեպքում իմ գործը չի։ Եթե դու արժանապատիվ քաղաքացի լինեիր եւ իմ կողքը կանգնեիր կռվի ժամանակ, որը ես սկսել եմ 30 տարի առաջ ու մինչեւ հիմա չեմ դադարացնում, բոլոր 4 բոզի տղեկի ժամանակ, այս վիճակը չէր լինի երկրում։ Եվ ես չպետք է մտածեմ հիմա ձեր, չնայած անգամ ես իմ արարքը ձեր բոլորի մասին մտածել է իրականում, եթե մի քիչ խորը լինեք, բայց եթե անգամ չգաք, ես իմ գործով իմ տունը վերցնելու եմ ամենաճիշտ ձևով, ոնց որ ճիշտ եմ համարում։ Եվ դու կարաս գաս երկրորդ մոլոտովի կոկտեյլն էլ դու քցես քու սեփականությունը հետ ուզես, ինչի՞ մինչև հիմա չի կարել։ Դե հենց սկսեք անել մինչև ես գամ, եթե դուք սկսեք մոլոտովի կոկտեյլներ քցել, ձեզնից թալանված տները ստանալ, այն հյուսիսային փավստոս, եսին բյուզանդ, մուզանդ անտուն մնացածները հենց հիմա ելնեք ամեն մեկը մի հատ մոլոտովի կոկտեյլով, սկսեք ձեր սեփականությունը խլել, ձեր տները խլել, հյուսիսային ու մնացած պողոտայի դատարկ տները խլել, վերցնել ձեր ձեզնից խլված տների դիմաց եւ խլված երկիրը վերջապես գրիսկսեք դուք գրավել իմ սիրելի ազգ։ Ես կասեմ իմ տունը ձեզ փեշտեշ արա։ Բայց քանի որ դուք էշի ցեղ եք, ինչ ուզում ես թո ձեզ անեն, արա ես իմ տունն եմ հետ վերցնելու ու թարս խոսողի մեր եք ունեմ։ Ինձ ասում ես նեղ մաջելին, որ դիս փողճարեն, այդ բոզի տղեկը հավականու, թող իրան ստացած այդ պարքեվա վճարները հենց հիմա հետ հավաքեն ու իմ տունը առնեն, հենց հիմա քունեմ իրան սաղի մերը, պարքե իմ տունը թալանում են պարքեվա վճարը իրան տալի, ես իրան սաղի ծնողը քունեմ։